Գործեր ունեմ։ Լավն, խնդրում եմ, չգնաս մանվելի մոտ ու ինչ ասի չհավատաս, հա։ Չեմ գնա, հանգիստ սեղի, ես այդ ամեն ինչին վերջ եմ դրել։ Ես Սիրանոցս փոխում եմ։ Այդ արդեն դու գիտես։ Հենց փոխեմ, SMS կանեմ հասցեն։ Կներես, ես հիմա պիտի գնամ։ Լավն, չկորես, հա զանգի։ Կներես, բայց ես իրոք շտապում եմ, պիտի պարապմունքի գնամ։ Ես կարող եմ քեզ ինձ հետ վերցնել։ Չէ, հանգիստ գնաս, ուզում եմ քիչ քայլել։ Ափսոս։ Լավ դե, գնամ գործերս վերջացնեմ, եթե շուտ եղավ կզանգեմ։ Հովաստի մի լոպը։ Անջան, ես կեզ մի քիչ հետո կզանգեմ, լավ։ Արեք ջան, այդ Մաշայի հետ չէիր խոսա։ Չէ։ Միքսես Մաշան չէր, հա։ Չէ, Աննա է, Աննա։ Ուրեմն Մաշայի հետ վսյո։ Այո։ Հա, բայց ինչի։ Դե չեմ սիրում մարդկանց հետևից խոսալ, բայց ես կասեմ, որ պարզ լինի, ես ավելի շատ սիրում եմ համեստ աղջիկներին։ Ծոդեոր կսեմ լեննական ու արունկա մեջը կսեք չէ էլի, բայց ես ժանիտ մերնիմ, կա էլի կա լեննական ու արունկա ես տղու մեջը։ Ասում եմ, հանգուստը, որ Սաքոյի համար կպնի, են մյուս բոյն էլ աստատ կկպնի։ Դիկ։ Չան։ Այդ ուր ես նայամ է։ Հալ է նա ինձ սիրուն աղջիկը, նա ինձ սիրուն ժպիտ ունի։ Լավ, առաշ սիրուն ժպիտ ունի, ոտել է երկար, եկել են գորշտական խոսում ենք, թե եկել ես սիրուն ժպիտ նայես։ Հոս աղպեր ես, ես լսում եմ կեզ։ Դու չես լսում է ինձ, այմը նայմ եմ դեմքիտ, ես հասկանում եմ ուղեղով ուր ես։ Դի հիմա ես է ետ տիպի մարդ եմ աղպեր ես, բնությունն է կանչում, չեմ կարավ, անտարբեր նայմ, նամանավանդ, որ դիմացիս ինը հասկացող ալինում։ Դիկ, հետ արի։ Նայ, աղպեր ես, ես չեմ դու ես, ես բան եմ ասեմ։ Մյատ նայեցի հիմա անենց է նայել, որ ստիպված սկսում եմ նայել։ Ես էլ դե գիտես, էլի տակմնացով տաղաչ եմ, կնոջն է կյանքում չեմ առամարի։ Ինքը միատ նայեց, առնվազը ես երկու հատ եմ նայելու, հել էդի հերիք չի միատ էլ առիզ լայն ժպիտ։ Դի կարաս հետ գս։ Պեսար, մեկ զրո ոկուտ ինձ։ Չի հով։ Իշմարը տավեց։ Ես եսա կգամ։ Ես ուր։ Հելում եմ որսի, որսն է կանչում, որսամ գամ։ Thank you.
Ինչքան ժամանակ է քեզ են սպասում, ուր ես կորել, հա? Որ ճիշտ ասեմ, փախել եմ։ Ինչ ես փախել։ Եվան խոսացել է մորկուրիս հետ, մորկուրիսը հետս թարսվել է։ Հիա թարսվել։ Դե տենից չի թողում դուրս գամ, հետո էլ ասեց, որ գնաս բռնվես, ասելու ես մորկուր դավարկել։ Ճիշտ ասում։ Բայց հիմա ինչ անեմ։ Կարծեմ ես քեզ ասել է, չէ՞ դու ինչ անես։ Բայց ծյոմ։ Ինչ ծյոմ։ Ինչի՞ չես ուզում գնաս մանկատուն, հա։ Ծյոմ, Եվան ինձ տարավ, ես ամեն ինչ իմ աչքով տեսա։ Դե ասա, վատ է։ Չէ, վատ չէ, բայց այնտեղ մտնելուց թույլտվություն ապետ դուրս գալուց էլ դժվար է։ Դե ես չեմ կարա ուզածս ժամին դուրս գամ։ Բայց ինչի՞ տա պետք դուրս գալ, հա։ Ինչ կա այս անտեր փողոցում։ Բայց ես փողոցը սիրում եմ։ Լսի, Մարկ, դու ինձ հավատում ես։ Հա։ Փողոցում ոչ մի լավ բան չկա։ Ես չեմ ուզում, որ դու իմ օրինակին հետևես։ Ժամանակին ոչ մեկ չի օգնել։ Հետո որ խելքի գաս, Մարկ, ուշ կլինի, հասկանում ես, որ չես կարաս կեղտից դուրս գաս։ Չեմ կարա։ Չէ, չես կարա։ Դեմքս տենում ես, տենում ես ես կապտուկները։ Ես էլ է հարցը, ես սրանով պրծա թե չէ։ Մարկ, մենք հենց այսօր կգնանք մանկատում։ Պարզա։ Լավ։ Դու խելոք տղա ես։ Ես գիտեմ, որ դու բոլոր հետ լեզու կգտնես։ Բան չեմ ասում, սկզբի մի քանի օրը դժվար կլինի, դե առաջի մի շաբաթը, բայց ես գիտեմ, որ դու կդիմանաս, չէ։ Լավ, իսկ դու կգաս ինձ տեսնելու։ Խոստանում եմ, ամեն շաբաթ կգամ։ Իսկ ես այնտեղ կարամ ասեմ, որ դու իմ մեծ ախպերն ես։ Կարաս, խելոքս։ Ո՞նց ես կգա։ Ես չեմ ուզում, որ դու իմ ճանապարհով գնաս։ Ժամանակին ինձ ոչ մեկ ուղություն ցույց չի տվել։ Հիմա գնում ենք մանկատուն։ Լավ։ Եվա։ Ես մատ վարեմ, էլի։ Մերսի շատ քաղցր էր, ցավը տանեմ։